Ayren ordularının tercihi Libos Akyali, Libets Nevrun Kras, Tuhtiyarot Kulukhi Mej. Bili Gartam, Dasna Yerek, Yerot Hamaren Skisyal. Yechbayner, Yes Chem Sever Te Perneria. Arakel Selvuzey, Yes Chem Sever Vor Mertanagas Tatsadzen. Հայց հիշեցնեմ թե երբ եղածները մորցած են արքեի եղածներուն գտիդեմ նաբարագ գտիդելով թե մի Քրիստոս Հիսուսով եղած աստողերին կոչումին մրցանակին գվազան ամպրիացի նշանավոր կրակետնը Bill Vaughn անունով գսետ է Լավալես անձը մինչև գեսգիշեր արդում գմնա թիմավորելու նոր դարին։ Բայց որետես անձը մինչև գեսգիշեր արդում գմնա վստահ լավու համար թե հին դարին անթարց երբով մեկնեցավ։ Նոր դարին նոր ծերնարդներ ստեղծելու արիցներ ստեղծել։ Եվ միաժամանակ վադերություն ու գուդամեզի անցալի ծախող ծրակիներն հրաժարելու։ Եթե որոշ ծրակիներ փորձած ենք, եւ պետք եղած հաջողությունը չեն բարած, ժամանակն է, որ այդ ծրակիները գրակնության ենթարկենք եւ փոխենք ցանկը։ Իմաստուն բան չէ համար օրեն գարչիլ հին ավանդություններու, հին ծրապիններու, որոնք ծախողած են։ Գողոս Հարակյալը կլիբեցներու կրած տուղթի երոտ կուլուխի մեջ կխոստովանի, թե ինքը դագավին չեր հասած իր նպատակի իրակործման։ Դագավին չեր ստացած մրցանակը, որուն համար գվազեր, դագավին չեր հասած կատարելության չապանիշին, դագավին Քրիստոսանման չեր դարձած իր կյանքով, բայց հուսահատած մեկը չեր, իր կրությունները հուսահատություն չեն արդայներ, որովհետև գշարունակե հետապնդել իր նվարագը, հուսահատության մատնված չէ, որտեղ գշարունակե հետապնդել իր նվարագը, ամեն ճիպ կտապե, որպեսի մրցանակը ստանա դիրոչմեն։ Պողոս Հրակյալի այս կրութենեն հինգ օգտակար շահետան տասեր գրնան քարեր։ Առաջին տասը, բոլոր սալ ունեցած ենք անախորժ անցյալը։ Այսինքն բոլոր սալ կործած ենք սխալներ անցյալի մեջ, որոնց մեկամը չտանք։ Բայց ասոնք պետք չէ պատճառ ընլան, որ մեր հարաչաթիմումը թանթարեցնենք կամ մեր հարաչտիմությունը գասեցնենք և կամ ալ մեր նպատակը լքենք։ Թե Պողոս Հրակյալը գրոլասեր մարդ մներ, իր թարձի քալեր առաջ հոգևոր մարդ մներ, լրիվ ծանոթ էր հին գդագրանին և Մովսեսի օրենքին, ասով համտերց մեծ սխալ ոգործեց քրիստոնյաներին հալածելով։ Ստեփանոսի քարգոցումին հավանություն տվավ, և վստահ եմ, որ այդ դեպքեն վերջ զորավոր մտադամչություն և խղճի խայք ունեցավ անմեր մարդումը սպանելուն արդոնությունը դալուն համար։ Բայց Պողոս Հրակյալը գսե, թեև սխալներ կործեցի անցյալի մեջ, երևի բաները կմորդամ, անցյալը գչանամ մորնալ։ Գիտենք, որ անցյալը չենք մորնալ։ Երբ այս համարը հունարեն բնակցի մեջ կարդացի դարբեր,
եզրակացության հանգեցավ։ Գոսրակյանը ճիսեր եդերի պաներ մորձեք, անցալը մորձեք, դսե անցած պաներում վրա երկար մի մտածեք։ Անցյալի ծախորդություններում վրա երկար մի մտածեք, որտեւ եթե երկար մտածեք անցյալի ծախորդություններում վրա, ձեր անցյալի դրությունները պիտի ուսադիք։ Եվ ձեր հարաճտության բուհումը կամաց-կամաց պիտի անհայտանա։ Մեր նախկինը խոստովանել է վերջ, պետք է գադալիալ օրեն համոզված լինենք, թե Իսուս ներած է մեզի, եւ մեր մեղքերուն արձնարկությունը լրիվ չնչված է։ Այսկա մեզի մտքի հանգստություն պետք է դա։ Մեղք միջգա, որ Աստված չի ներել, եթե խոստովանենք եւ հրաժարվենք հանգել։ Երկրորդ ասեմ, որ Պողոս առաքյալին գրնանք սովիտ, անցյալի մեջ բանդարված պետք չէ մնա։ Թեև անցյալը լրիվ մոռանալ չենք կարող, պետք չէ թողնենք, որ անցյալը մեզի անկամալուց դարձնե։ Պետք չէ թողնենք, որ անցյալը մեր հույսը խափանե ապագայի նկատմամբ։ Որպես քրիստոնյաները բոլոր սարքինենք, թե փայլուն ապագան ունենք, մեզի դերը հավիտնական կյանք խոստացած է, ասկի ավելի լավ ապագանը չենք գնալ երկրագայ։ Ուրեմն եթե անցյալի մեջ ծախողած ենք, այդ ծախողությունը հաճախ չմտապերենք, այլ մեր միտքը փոխենք, մեր ուշադրությունը կերպարանցնենք ոչ թե անցյալի ծախողության վրա, այլ մեր դիմաց գտնված փայլուն ապագայում վրա։ Պողոս առաքյալը շատ սխալներ գործեց, ամեղ Ստեփանոսին մահվան փարաբարդեց, քրիստոնյաներ հալածեց, հայց չտողեց, որ այս բոլոր ծախողությունները զինքը չլադեն, չտողեց, որ այս ամբողջ ծախողությունները իրեն անթամալ լույս մտարցնեն, որտեղ միշտ կնայեր իր առջև գտնված մրցանակին և կվազեր այդ մրցանակը ստանալ։ Երրորդ փաստը, որ գնանք շորգիր, Պողոս առաքյալի աշխուրությունն է, մեր ներկա կյանքի պայմանները, ինչ կանալ դժվարը լան, մեր վիճակը անհույս պետք չէ նկար։ Մեր կյանքի բարականները ինչ կանալ դժընթացը լան, մեր վիճակը անհույս պետք չէ նկար։ Երբ Պողոս առաքյալը փնդարկված է իր քրիստոնեական հավատքին համառորդ մի մեջ, անկործ չմնաց, ձալլաբադիկ չմստեցավ, նամակներ գրեց իր հիմնած եկեղեցիներու, անդամներուն, քաչալերերու համար, որպես հավատքի մեջ մնան։ Եվ անանց հսավ, թե իր փանդարկությունը կարևոր նպատակ իրագործեց, որովնի կայսմին թիկնավահները առիթ ունեցան ավելի պատկամը լսելու և ոմանք քրիստոնյա դարձան։ Ոն Պողոս առաքյալը սա իր փանդարկությունը, թեև ճշմարտություն ուներ, իրագործեց աստվածային նպատակը։ Երբ հանդիպինք դժվարություններու, դեղություններու, պետք չէ ուսադրենք և պետք չէ մեր վիճակը անհուս նկատենք, որև Աստված ամեն նեղության հետ ելքի ճամփամը պատրաստված է մեզի համար։ Եթե մեր հավատքին գարչած մնանք, նեղության, վերջավորության
Pajar Yusu Bidi Desne. Chor Tasa Varganak Parel, Bosara Kali Yaskurtenen, Edriade Arans Haradev Chanki, Yab Arans Amnubum Gamki, Harachatsuma Kareli Chen. Bosarakal Semarminus Kitchen Shem, Vortesi Kerakun Nabadagis Hasni. Իր քերակույնն ապարան ինչ է Քրիստոսի հարության, զորության փորձարկելն է իր գյանքի մեջ։ Հիսուսի հարության, զորությունը ուզեր փորձարկել իր գյանքի մեջ։ Այս էր իր քերակույնն ապարան, և ես անձս կճնշեմ, որպես իր քերակույնն ապարանս կիրակործի։ Եվ իսկ ավես, երբ անդրադառնանք Պողոս առաքյալի գյանքի և կորսուկու մասին, Գիանանք, թե ինչպես գրցավ շատ դժվարություններ ու հաղթահարել, իհարկե դյուրոց զորությունով, դյուրոց շնորհքով, ձեզվեցավ, հանդարտվեցավ, հալածվեցավ, նավապեգումի փորձառություն ունեցավ, եղծ եղբայրներու կողմէ մատնվեցավ իր դշնամիներուն ձեռքը, բայց հարադևեց, շարունակեց իր պայքարը, իր ասպատադյուր գոչմին հավատարի մնաց, մինչև իր նհատակության որը։ Լսեմ նպատակումը համար ամեն տեսակ զողություն կատարելու պատրաստական պետք է։ Երբ Պողոս առաքյալը իր կյանքը անցնեց Հիսուսին, շատ զողություններ կատարեց։ Բարձր դաշտում ուներ Երուսաղեմի հրի համանքի մեջ։ Ոմանք սեն Սանհեդրինի, այսինքն հրյաներու կրոնական բարձրագույն ադյանի անդամ էր։ Այդ պաշտոնը գործունցուց։ Այդ պաշտոնին հետ բարձր օրդիք մը կստանար, անալ գործունցուց։ Նյութական վնասներ գրեց։ Շատ հարկված էր Երուսաղեմի հրի համանքի մեջ, սկսավ տխատվիլ, սկսավ հալացվի և հավարապար իր կինը գործընծուց, երբ Քրիստոնյա դարձավ։ Պողոս առաքյալը ամուսնացած մարդն ու պետք էր, որտև հրգիական գանունակիրերեն գդերանգանակ, թե մարդ չէր գտնար հրգիական որոնական պարձակույն ադյանին անդամը լալ, եթե ամուսնացար չէ։ Պայմանները մեկը ամուսնություն է։ Մարդ պետք է ամուսնացած լար, որպեսի հրիական, կորոնական պարձակույն ադյանի անդամը լար։ Եվ եթե Պողոս առաքյալը հրիաներու պարձակույն կորոնական ադյանի անդամը էր, ուրեմն ամուսնացած մարդ էր, բայց իր քրիստոնյա թարնալի մեջ հավանաբար գինը զինքը տորեց և ինքը չվերամուսնացավ։ Չենք գիտեր ինչ պատեցավի կնոջ, կնոջ անունն է չենք գիտեր։ Բայց կարևորը այս է, թե նեղություններ գրեց, չարչարանքներու թիմացավ, բայց իր նպատակը շարունակեց հետաբնդել և ասոր համար ստացավ իր հանգացած մրցանակ։ Դեր մեզ որտեղ, որ մենք այսօր երկը տվիկ նոդարլասեմին Պողոս առաքյալը մա, աննգուն գանքով հարաճանանք, աջինք մեր քրիստոնյական գյանքի մեջ, մինչև որ մենք ալ հասնինք մեր երազին, մինչև որ մեր երազն ալ իրագրա, մինչև որ մենք ալ Քրիստոսն սանուման դառնանք մեր նկարագրով և ստանանք տիրոջ մեր մեծագույն մրցանակը, հաղթության վսարը։ Եվ հիմա դերունական աղոթքի եկելով իր եզրահագին, մեր այսօրով բաշխում։